Peter Varks anerek, ձեզ հետ է Քրիստին են, նման վել Քրիստոսին ասել է խորոցանկությամբ սերտել, ճանաչել և կատարել իր խոսքը։ Ողջույն, բոլորիդ մաղթում եմ, ուրախ փետրվարի 23 և տարվա 8-րդ շաբաթ։ Առաջին Թիմոթեոսին ուղղված 3-րդ գլխի 16-րդ համարը մեր այս շաբաթվա անգիր սովորելու հատվածն է։ Եկեք կարդանք 3 անգամ։ Աստվածապաշտության խորհուրդը հայտնապես մեծ է, Աստված մարմնով հայտնվեց, հոգով արդարացավ, երևաց հրեշտակներին, քարոզվեց հեթանոսների մեջ, հավատով ընդունվեց աշխարհում ու փառքով համբարձվեց։ Այժմ դուք կարդացեք 2-րդ անգամ։ Եվ 3-րդ անգամ եկեք միասին ես եւ դուք կարդանք։ Առաջին Թիմոթեոս 3:16. Աստվածապաշտության խորհուրդը հայտնապես մեծ է։ Աստված մարմնով հայտնվեց, հոգով արդարացավ, երևաց հրեշտակներին, քարոզվեց հեթանոսների մեջ, հավատով ընդունվեց աշխարհում ու փառքով համբարձվեց։ Այսօրվա Աստվածաշունչից ընթերցվող հատվածները հետևյալներն են. Խեղդացվոս 15:1-ից մինչև 16:34, Սաղմոս 26:6-12, Առակաց 10:8, Նոր գտականից Մարկոս 4:1-20, Մաղթում եմ ձեզ օրհնյալ և ուրախ օր, մինչ հաջորդ հանդիպում։